Viva MTS-ը 15 տարեկան է։ Հայաստանի հեռահաղորդակցության ոլորտի առաջատար ընկերությունը Հայաստանում առաջինն է գործարկել, ինչպես 3-րդ սերնդի համահանրապետական ցանցը, այնպես էլ 4-րդ սերնդի ցանցը, 2010-ին Հայաստանն ընդգրկելով 4G ցանց ունեցող պետությունների առաջին տասնյակում։ Ինչը կարևոր քայլ էր աշխարհի տեխնոլոգիական քարտեզի վրա, երկրի դիրքն ամրապնդելու և միջազգային հեղինակությունը բարձրացնելու հարցում։ Viva MTS-ը 15 ամյա պատանի է։ Աշխույժ, կրակոտ, բարձր վճիտ, պատասխանատու աշխատասեր, առողջ ու ուժեղ, իր երկիրը սիրող, ինչպես Հայաստանի երիտասարդությունը, ինչպես մենք բոլորս։ Կորպորատիվ սոցիալական պատասխանատվությունն առանձնահատուկ տեղ է զբաղեցնում Viva MTS-ի առաքելության մեջ։ 15 տարվա ընթացքում ընկերությունն իրականացրել է շուրջ 29 միլիարդ դրամի սոցիալական ներդրում հասարակական կյանքի ամենատարբեր ոլորտներում։ Կորպորատիվ սոցիալական պատասխանատվության շրջանակում ընկերությունը նաև կիրառում է նորարարական լուծումներ, մասնավորապես մարզերում, ներառյալ սահմանամերձ համայնքներում ներդնելով այլընտրանքային էներգիայով սնվող հյուսավորության ու ջերմության ժամանակակից ու ծախսարդյունավետ համակարգեր։ 15 տարին իհարկե մեծ տարիք չի, սակայն 15 ամյա պատանու համար արդեն իսկ մեծ նվաճում է լինելու խոշոր գործատու, խոշորակույն հարկատու, լինել հեռահաղորդակցության ոլորտի նորարարությունների առաջատար սոցիալապես պատասխանատու ընկերություն, կապի ռազմավարական ընկերություն ու տնտեսության կարևոր ենթակառուցվածք։ Viva MTS-ն ունի ինքնատիպ դիմագիծ, այն ազգային մտածելակերպով տեխնոլոգիական ժամանակակից ընկերություն է։ Ֆեյսբուքյան տեսահուղարցում Ռալֆ Երիկյանը ներկայացրել է այն հիմնական արժեքները, որոնք թույլ են տվել ամուր հիմքերի վրա դնել ընկերությունն ու ապահովել հետագա զարգացումը։ Viva MTS-ի ցանցը կառուցվել է զրոյից, ու թերևս դա էր պատճառը, որ մեր թիմն այսքան կուր է, համառաշխ և մեծ մույսին սիրելով, հասկացող ու մեր հավաքական կամքը այսքան զորեղ։ Ուժեղ թիմը դա ուժեղ անհատականությունների կայացած մասնակետների, զրոյից արժեք ստեղծած մասնակետների հավաքականությունն է։ Viva MTS-ն այսօր արդեն ունի ավելի քան 2 միլիոն բաժանորդ։ Ռալֆ Երիկյանի խոսքով ընկերությունը դեռ շատ երիտասարդ է ու շատ խոստումնալից։ Գլխավոր տնօրենն առանձնահատուկ նշել է, բաժանորդները մեծ ներդրում ունեն ընկերության հաջողությունների հասնելու հարցում։ Հաջողություններով բարտական ենք ցեզ, հարգելի բաժանորդներ։ Ձեր վերաբերմունքը, հավատարմությունն ու վստահությունը, համակրանքն ու կնահատությունը, կնահատանքն ու պահանջկոտությունը օգնել են, որպեսզի մենք դառնանք այն, ինչ այսօր կանք։ Խիստ մրցակցության պայմաններում բջջային կապի շուկայի մոտ 59% մասնաբաժին պահպանվող Viva MTS-ն ունի ռազմավարական զարգացման առանձնահատուկ մոդել։ Viva MTS-ն այսօր շուկայում առաջարկում է մի շարք խաղային, զվարճալիքային ուսուցողական հավելվածներ, էլեկտրոնային դրամապանակ, բջջային հեռուստատեսություն, անպայն ծառայություններ և օգտակար լուծումներ բիզնեսի ու ֆինանսների արդյունավետ կառավարման համար։ Ալիսա Մելքոնյան, Երկիրն այսօր։